Ելակետքե դեմը շարունակում է ներկայացնել լավագույնը Հայաստանում շարքը։ Այսօր ձեզ կներկայացնենք Noxon Textile հայկական տեքստիլային արտադրությունը, որը հայ սպառողին է ներկայացնում բարձրորակ ու գունեղ արտադրատեսակների լայն տեսականի. Սրբիչներ, գոգնոցներ, աթոռի բարձիկներ, բռնիչներ, ծածկոցներ, սփռոցներ, սեղանի ուղեգորգեր, ինչպես նաև անկողնային պարականներ, մեկտեղանի և երկտեղանի հավաքածուներ, 100% մշակված բամբակից սավան, ծրար, բարձի երեսներ և այլ արտադրատեսակներ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։